Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հավատարիմ դնելով կոռուպցիայի տարաբնույթ դրսևորումներն առմատախիլանելու ողորթե գրաց քաղաքականությանը, դրա հակազդման նորեն կով իրեն վերապահված գործառույթների շրջանակներում ձերնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում բացահայտել է պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու եւ տալու հերթական դեպքը։ Ստացված փաստական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի համալիր հարկային ստուգումների վարչության գլխավոր հարկային երկու տեսուչներ, հանդիսանալով իշխանության ներկայացուցչի գործարույթներով ոչտված պետական ծառայություն իրականացնող պաշտոնատար անձինք, Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահի հանձնարարագրի հիման վրա տնտեսվարող սուբյեկտներից մեկում իրականացնելով համալիր հարկային ստուգում, շահադիտական շահագրգռվածությունից ելնելով չարաշահել են ծառայողական լիազորությունները եւ ծառայության շահերի հակառակ չեն կատարել ցարայողական բարտականությունները։ Նշված անձինք մասնավորապես միջոցներ չեն ձեռնարկել իրավախախտումը կանխելու եւ բացահայտելու ուղղությամբ։ Իրենց կազմած ակտով չեն արձանագրել հայտնաբերված խախտումները, դրանով իսկ ԵԱԿԱՆ վնաս պատճառելով պետության օրինական շահերին, հեղինակազրկելով պետական մարմինը, Հայաստանի հանրապետության պետական եկամուտների կոմիտեն եւ խախտարելով դրա բնականոն գործունեությունը, ինչըoverlineնապաստ պայմաններ է ստեղծել իրավախախտումը կոչկելու եւ նոր իրավախախտում կատարելու համար ու առաջացրել ցաներ հետևանքներ Պաշտոնեական լիազորությունները կատարելու փոխարեն հիշյալ պաշտոնյաները նախնական համաձայնությամբ ծդուկվող ընկերության տնորենի օկտին իրենց լիազորությունների շրջանակում գործողություններ չկատարելու, այնը հայտնաբերված իրավախախտումները չարժանագրելու եւ լրացուցիչ հարկային պարտավորություններ չառաջացնելու համար վերջինիցս 2020 թվականի մարտի սկզբին նշված տնտեսվարող սուբյեկտի հաշվապահությունը վարող անձի օժանդակությամբ, որպիսկա շարք պահանջել են առանձնապես խոշոր չափերով 14.807.400 հդրամին համարժեք 30000 ամն դոլար գումար, որի մի մասը 4 միլիոն հհ դրամը տեսուչներից մեկը 2020 թվականի մարտի 20-ին Երևան-Սևան ավտոճանապարհի 15-րդ կիլոմետրի հատվածում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ճանապարհային օպերատիվ ստորաբաժանումների աշխատակիցների հսկողության ներքո ստացել է հիշյալ տնորենից, որից հետո նշված ածինք բռնվել եւ վերման են ենթարկվել։ Առերեւույթ հանցագործությունների դեպքերի արթիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Ենթադրյալ հանցագործության կատարման մեջ կասկածված 4 անձինք ձերբակալվել են։ Կատարված խուզարկությամբ տեսուչներից մեկի ավտոմեքենայում հայտնաբերվել է կաշառքի առարկան։ Իսկ տնտեսվարող սուբյեկտի ղեկավարը խոստովանել է կաշառք տալու հանգամանքը, ինչը բնդել է առերեսման ժամանակ։ Ստուգումն իրականացնող երկու տեսուչներին մեղադրանքի առաջադրվել, իսկ որպես խախանման միջոց դատարանի կողմից ընտրվել է կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձernարկվում կոռուպցիոն շղթայի մեջ ներգրավված բոլոր անձանց՝ པարզելու եւ արարքներին համարժեք քրեայ իրավական գնահատական տալու ուղությամ։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով